6 մասնաշենքից ունենք 4, սա, այո, սա ճաշարանային հատվածն ենք ավարտել, այս մուտքի անցում այդ կետն է, որոշ հատվածներում պարսպապատումը և մյուս մասնաշենքերում էլ որոշակի աշխատանքներ արվել են։ Ավարտել ենք այս մի մասնաշենքը։ Հենց այստեղ կան հիվանդասենյակ։ Ինքը ամբողջական մասնաշենք է և հենց այս մասնաշենքում նաև զորակոչային փորձաքննությունների բաժանմունքն է, որ էլի մեզ համար կարևոր է, որ առանձին մուտքով էլի նոր մասնաշենք է։ Սա ադմինիստրատոր։ Այո, սա ադմինիստրատիվ հատվածն է, սա ընդունարան առաջին պունկտն է, որտեղ որ պացիենտը գալիս է, որոշակի հետազոտություններ են անում։ Ո՞րն է։ Որ հետևը հեշտ լինի, այսինքն պացիենտները միշտ հսկողության տակ լինեն։ Հիմա մենք այս թողել ենք տեսանելի հատված և իրենց անհատական իրենց պահարաններով ըստ Հիմա այստեղ քանի բուժառուի համար նախատեսված հորճակալն է։ 48 և պլյուս 15 զորակոչ։ Բայց մենք վիճակագրություն ունենք, ստացիոնար բուժում ստացողների քանի տոկոսն է, որ դուրս է գալիս պարզապես։ Այս կենտրոնում 68 օր ա եղել միջին մեկ պացիենտի մնալու ժամկետը։ Այստեղ լավ համարվում է, այս մենք անել, որպեսզի փակվեն զուգարանները։ Այն ժամանակ չեն եղել Իսկ ոնց է սնունդը տրվում, նկատի ունեմ, ով է սնունդը։ Այստեղ է Սնունդը մեր մոտ է պատրաստվում։ Իսկ արտապատվիրակված է։ Չենք պատվիրակել, հաշվարկ արեցինք, քանի որ ինքը մեծ բժշկական կենտրոն է, հաշվարկով կարողացանք այստեղ նաև Ազնավուր հիմնադրամի օգնությամբ ամբողջ ճաշարանը հագեցված է։ Հիմա կնայենք, շատ նաև փոխել ենք ճաշացանկը։ Մեր նախագիծը ընդհանուր է, Ամբողջ, ամբողջ։ Այսինքն մի լոտով է։ Մեկ լոտով բոլոր վերակառուցումներն են և մի մասնաշենքը հատուկ բաժանմունքը Նկատի ունեմ, այնտեղի համար նոր նախագիծ, նոր շինարար չենք ունենալու, սենց։ Ըստ էության Հովացում կա, հա։ Ինքը օդափոխության համակարգ ունի, անպայման մեր չափորոշիչներով բժշկական կենտրոնները անպայման կենտրոնացված օդափոխության համակարգ պետք է ունենան։ Սա հիվանդների ճաշասրահն է։ Սա բուֆետն է, որտեղից գալիս է մեր ճաշը, այստեղից Իսկ խոհանոցը որտեղ է։ Խոհանոցը առանձին շինություն է։ Այս լուսամուտներից տեղից արդեն սննդի մատակարարը բաշխում է։ Նաև արևային կայաններ այստեղ շահագործել ենք, հանձնել ենք արդեն և մեծապես ծախսերի ձմռան ամիսներին կրճատվել է։ 277 կիլովատանոց կայան է։ Էս էլ այն կորպուսներին բան անում, միանում է։ Էս ելքն է, սա է մյուս կորպուսներ բանով անցուղիները։ Սա միջանցք է։ Ոնց է ելքը, այսինքն գնում է մյուս Մյուս կորպուս։ Նաև բժշկի հետ խոսեցինք, այստեղ գրադարանի պես Փոքր գրադարանի պես բան, որտեղ կարող է հիվանդը առանձին Այո, շատ լավ բան է։ Շատ լավ։ Աշխատակիցների Հանդերձարանն է, տնտեսական սենյակներն են, Այս զորակոչը ավտոնոմ աշխատող, որ առնչությունում մինիմալիզացված լինի կենտրոնի շենքը նենց ենք պլանավորել, որ տարածքում հնարավոր է։